գործադիր իշխանության հետ կապված, սա օբյեկտիվ միջազգային փորձն է։ Երկրների ճնշող մեծամասնությունը իսկապես ունի դրմբաց կամ այսպես ուղիղ հերարցակմամբ հնարավորություն նախատեսված չէ։ Դա նաև մեր ուսումնասիրությունները վկայում են կապված միջազգային տարբեր կազմակերպությունների գնահատականների հետ։ Բայց այդ նույն կազմակերպությունները անընդհատ զգուշացնում են պետություններին, որ անհրաժեշտ է մշակել հատուկ ֆորմատներ, օրինակ լավագույն մոդելներ են, ասենք Լատվիան թե Լիտվան ունի այսպիսի մոդել, պայմանագիր է կնքել լրագրողական հանրության եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ եւ իրենցից յուրաքանչյուրի հետ ամեն նիստից առաջ կամ հետո նախատեսում են համապատասխան բրիֆինգներ, նախատեսում են համապատասխան, չգիտեմ, քննարկումներ, որոնց նպատակն է կոմպենսացնել կոնկրետ այդ քննարկման ընթացքում այսպես առերևույթ փակ տպավորություն լինելը։ Դրա համար իսկ ինչ վերաբերում է Երևանի ավականու, սա ես կարծում եմ այստեղ բոլորովին այս սկզբունքներով է։ Գործադիր իշխանությունը այլ է, բայց քաղաքապետարանը սա ներկայացուցչական մարմին է, այնտեղ անձինք են, ովքեր ընտրվել են ժողովրդի կողմից, հա, ինչպես օրինակ խորհրդանանը։ Ոչ, չի արգելվել։ Մարդու իրավունքների, մենք դրա մասին պարզաբանում ենք տարածել, մարդու իրավունքների պաշտպանի չի մասնակցել մշտական հիմունքներով կառավարության նիստերին, ոչ մի նշանակություն չունի անկախության հետ կապված, լիազորությունների ծավալի հետ։ Մենք այնքան այսօր հնարավորություն ունենք կառավարության վրա ներգործություններ ունենալու այսպես գործ մեր իրավասության սահմաններում։ Մենք մշտապես մասնակցում ենք բոլոր նախորդող ու հաջորդող նախարարական կոմիտեների նիստերին։ Բոլոր նախագծերը ուղարկվում են մեզ կարծիքի։ Մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները ընդլայնվել են կապված համանրդրական դատարանդիմելու հետ կապված։ Ավելին ես ձեզ ասեմ, հակառակը մարզային հատկապես այցելությունները ինվկայում են, որ մարդկանց մոտ նաև հաճախ սխալ տպավորություններ են ստեղծում մարդու իրավունքների պաշտպանի գործադիր իշխանության հետ առնչությունների վերաբերյալ։ Եվ դրա համար այդ պատճառով այսպես ես այդտեղ մեր մասնակցությունը մշտական մանավանդ խորհրդարանական կառավարման մոդելի դեպքում, տեսեք, բոլոր անկախ մարմինները չեն մասնակցում։ Երևանի քաղաքապետը, մարդու իրավունքների պաշտպանը, ես չի գլխավոր դատախազ եւ այլն եւ այլն, որովհետեւ սկզբունքն է փոխվում։ Իսկ մեր լիազորությունները կառավարության գործնական նկատմամբ վերահսկողության առումով դրանք ավելին ընդլայնվել են գործող օրենքով մեր։